Ինչպես ասում են չինացիները, ցանկացած խնդիր problem ունի իր մեջ երկու տար. Չինական հիերոգլիֆը, որով բացատրվում է այդ բառը, բաղկացած է երկու յենթա հիերոգլիֆներից, այսպես ասած պայմանական. Խնդիր, դժվարություն և հնարավորություն. Հիմա փորձենք հասկանալ այս խնդիրը, ինչ հնարավորությունները մեզ տալիս. Իմ ընկերներից մեկը, ձեզ հայտնի Facebook-յան օգտատեր գործարար ֆերմեր Հարություն Մնացականյանը, շատ հետաքրքիր առաջարկ առաջ դրեց շրջանառության մեջ, որի մասին կուզեմ խոսել մեր տաղավարում, բարևս։ Հարություն, խնդրում եմ պատմեք մեր հեռուստադիտողներին, թե դուք ինչ էիք առաջարկում, որովհետև ոչ բոլորն են գարթում Facebook, դուք շատ հետաքրքիր առաջարկ արեցիք միասնական բրենդի վերաբերյալ։ Այո, տեսեք, քանի որ Ադրբեջանը փակեց իր Food City-ն հայկական product-ի համար, հիմնականում Ծիրանի համար, այս սեզոնի Ծիրանի սեզոն է, եւ սա հիանալի առիթ կարող էր դառնալ, որ Հայաստանի հայ, ավելի ճիշտ, հայտնի անձին, ովքեր ընդհանրենք ՍԼՄ-ներում են հայտնի, ովքեր սոցցանցերում են հայտնի, բարձրացնեն աղմուկ, որ Ադրբեջանը նման քաղաքականություն է իրականացնում հայերի համար և փորձեն ռուս պարողին ներգրավել, նրանց ենթագիտակության մեջ նստացնել, այսպես ասած, սկզբում կարեկցանքի գործոնը, որոնք փորձեն հայերին օգտակար լինել բարեկամության հողի վրա, փորձեն հայերին օգտակար լինել, եւ սկսելով մեր product-ը սպառել, իսկ մեր product-ը շատ որակյալ եւ համեղ է, դրանից հետո երկրորդ քայլը հետևի, որ մեր product-ը ընդհանուր հայկական գյուղմթերքը բրենդավորվի։ Այսինքն, ես պայմանականորեն ասացի Sweet Armenia։ Ահա։ Եվ բոլորը դուք անգամ անունը տվեցիք, հա, ոչ կարող է կոչել Sweet Armenia սրտիկով անպայման։ Հա, քաղցր Հայաստան, եւ մեր բոլոր պտուղ բանջարեղենի վրա պարտադիր ստիկերավորվի, վրան նշվի, որ հայկական է, հայկական ստիկերով, եւ սկսի ցանցային մարքեթինգի շնորհիվ online հաճարկների միջոցով վաճարկներ ապահովել։ Մեր քանակությունը սկզբնական շրջանում այդքան շատ չի եւ աշճանաբար վաճարկ հավանալով մեզ մոտ հնարավոր է արդեն գյուղատնտեսության զարգացումը, զուգընթաց ռուսական սպառմանը։ Այսինքն սպառման շուկայի online-ում եք նաեւ առաջարկում։ Իհարկե, դա բրենդավորվելով արդեն ռուս սպառո արդեն կոնկրետ թիրախավորված գնալու է հենց առնի հայկական product-ը։ Այսինքն դուք կարծում եք, որ ռուսական շուկան մեր սպառման տեսանկյունից, մեր ապրանքների սպառման տեսանկյունից ոչ ամբողջությամբ է օգտագործվում։ Ռուսական շուկան բացարձակ տեղյակ չեն բացի Իրանից հայկական այլ product-ներից։ Տեսեք, ռուսական խանութներում մտնում ես կամ շուկաներում, կտեսնեք հոլանդական պամիդոր, որի գինը ենթադրենք 100 ռուբլի է, Բակինսկի պամիդորը, որը համեմատաբար ավելի թանկ է, Կրասնադարսկի պամիդորը, նաև թուրքական պամիդորը, տարբեր գնային սեգմենտներում ոչ միտեղ հայկական լոլիկ գրված չէ։ Նույնիսկ եթե Հայաստանից այդքան արտանանում են պամիդոր, ինձ թվում է կամ ինչ-որ ֆիրմայի տակ, ինչ-որ երկրի անվան տակ են արտանանում, կամ ընդհանրապես խանութներում, այսպես ասած, իդենտիֆիկացված չի։ Ինչը մեզ մոտ դժվարություններ է առաջացնում, նույն Food City-ին ինքն է որոշում հայկական պամիդորը կամ ծիրանը թույլ տա, թե չէ։ Երբ որ մենք բրենդավորում ենք եւ ռուս պարողը գալիս է կոնկրետ ասում է, ես հայկական ծիրան եմ ուզում կամ հայկական լոլիկ եմ ուզում, Food City կամ հայականությունները այստեղ չի գործի, որովհետեւ արդեն հստակ բիզնես շահ կա, իսկ բիզնես շահը ենթադրում է հարմարվել սպառողին, դու չես կարող սպառողին հակադրվել, որովհետև եթե սպառողին դու չմատուցես այդ ապրանքը, սպառողը գնալու ուրիշ տեղից։ Գիտեք, մի բան էլ ձեզ ասեմ, գիտեք, մենք կարծես թե առաջին փուլը արդեն արել ենք, որովհետև այնինչ դուք ասացիք, առաջացնել ռուսական բանակցության մոտ բարեկամական ձգտում օգնել այս պահին հայերին, դա արդեն արել են, որովհետև հայերը մեծ քանակով ֆուրերից առնելով հարյուրավոր կիլոներով ծիրան սկսեցին այն նվիրել հիվանդանոցներին, մանկատներին, բժիշկներին, հոսպիսներին, այդպիսով նրանց դարձնելով մաս այս ամբողջ պատմության, որովհետև ամեն անգամ, երբ որ կիլոներով գնում է ծիրան, այդ մարդիկ հարցնում են, այս ինչ է պատահել, ինչի համար է կես ամեն ինչը, ու սկսում են տեղեկանալ նախ եւ առաջ, բնականաբար նաեւ սպառել այդ ապրանքը, սողորել այդ ապրանքին, կարիք ունենալ դրա։ Այո, հիմա ժամանակն է իդենտիֆիկացնել դա։ Եվ ես շատ կուզեի, որ հիմա էլ շուխուրանային, որ մենք Food City-ին չենք ուզում ապրանք մատակարել, քանի որ մեր
ինչ-որ ժամանակ ավել ֆուտսիթի նորից կամայականություններ դրսևորել, մաքսիմ հանել ԶԼՄ դաշտը, տարբեր սոցիալական հարթակներում բարձրաձայնել եւ ճիշտ ժամանակին մենք ճիշտ տեղում ենք, եթե հասցնենք բրենդավորել եւ այդպես բրենդավորած մտցնել շուկա, տեսեք, օրական Ռուսաստանում վաճառվում է մինիմում 60 միլիոն կիլոգրամ խնձոր։ Դուք պատկերացնու՞մ եք դա ինչ թիվ է։ Մենք շուկայում մեր մասնաբաժինը կունենանք, թեկուզ փոքր չափով, բայց մեր ապրանքը կարող ենք ավելի թանկ վաճառել մնացած խնձորներից ենթադրենք, որտեղ նույն խնձորը ռուսները չգիտեն հայկական խնձորը որն է։ Այնտեղ ներմուծում է եւ Արգենտինայից եւ Թուրքիայից եւ Ադրբեջանից եւ Լեհաստանից շատ մեծ քանակությամբ եւ Մոլդովայից։ Մենք պիտի առանձնանանք, մենք պիտի արդեն կոպիտ ասած, այսպես պայմանական ասած, Սույտ Արմենիան առանձնացնենք եւ Սույտ Արմենիայի բրենդի տակ սկսենք հանրությանը ներկայացնել։ Հիմա մի խնդիր, որի մասին ես մտածեցի, երբ որ դուք պատմեցիք ձեր գաղափարի մասին, անհատական շահ ի հակադրումն պետական շահի։ Արդյոք տարատեսակ ընկերություններ, որոնք ունեն սեփական բրենդավորումը, կհամաձայնեն վայր դնել սեփական ամբիցիաները եւ իրեն սպիտակավորումը եւ համախմբվեն մեկ համահայկական բրենդի ներքո։ Չէ՞ որ իրենց առաջնային նպատակն է սեփական բրենդը ճանաչելի դարձնել, չմտածելով նա մասին, որ սա համահայաստանյան բրենդ կարող է լինել։ Ամեն ընկերություն, արտադրող ընկերություն փորձում է իր տեղը գրավել մարքեթինգային ոլորտում իր բրենդով, չէ՞, իր սպիտակով։ Կհամաձայնվեն արդյոք չօգտագործել սեփականունը եւ սեփական պիտակները, այլ արտահանել մեկ միասնական համահայկական բրենդի տակ։ Տեսեք, ես գինո առաջինը գյուղմթերքի շուկայում նման բան չկա, Հայաստան ոչ ոք կոնկրետ բրենդով չեն արտահանում, դուք ոչ միտեղ գյուղմթերք չեք տեսնի, ենթադրենք պամիդորի վրա գրած լինի, ենթադրենք Wilfood, կամ ինչ որ ուրիշ անուն, կամ Spike-ը։ Հա, եկեք հիմա անուններ չնշեք, որովհետև սա արդեն կոմերցիոն շահ է։ Վրաստանը իր գինու շուկան զարգացրեց այդպես։ Ամբողջ գինիների արտադրություն ներկայացրեց որպես վրացական, եվրոպական սպառողի ենթագիտակցության մեջ մցրեց վրացական գինի, որը հետագայում տարանջատվեց վրացական գինին այս ֆիրմայի, այն ֆիրմայի, այն ֆիրմայի, նույնը կարելի է հայկական շուկան գյուղմթերքի ամբողջ այդ բրենդավորում դարձնել հայկական, բայց արդեն ենթա ֆիրմաներով։ Ֆիքսել, որ ծիրանը, եթե ծիրանը, ապա հայկականը, եթե պանիրը, ապա հայկականը։ Հայկական պանիրի ենթադրենք այս ինչ ֆիրման, հայկական պանիրի այն ինչ ֆիրման, արդեն սպառողը երբ տեսնի Սույտ Արմենիա, արդեն նա ենթագիտակցություն հասկանալու, որ սա քաղցրե, սա լավն է, սա համե է։ Տեսեք, վրացիները նույնիսկ այդքան տուրիստական հոսք ապահովելով ամեն տուրիստը գալուց մի շիշ գինի էին նվիրում տուրիստներին, ինձ քանի անգամ նվիրել են, չգիտեմ։ Մենք կարող ենք փոթող բանջարեղենը ավելի էժան է մեր Հայաստան ժամանող տուրիստերին, որը հիմնական գերակշիռ մասը ռուսներն են, ամեն անգամ աeroportում նվիրել կախված սեզոնից, Իրանի սեզոնից, Իրան, հետո դեղց, հետո խնձոր, հետո տանց։ Ու այդպես կամած փոքր դոզաներով սովորեցնել մեր ապրանքին, սովորեցնել նրան, իսկ ռուսական շուկան այնքան մեծ է, որ մենք կարող ենք այդ չափականակով աշճանաբար մեծացնել, հասնել ինչ-որ չափի։ Մեր մաքսիմալ հնարավոր։ Հիմա որպեսզի ձեր գաղափարը աշխատի, անշուշտ պետք է պետական ծակներ օգտագործել եւ աշխատել պետության հետ։ Արդյոք ձեր առաջարկը կարող եք ներկայացնել, օրինակ, գյուղատնտեսական ոլորտի պետական կառույցները, հիմա չունենք նախարարություն, դրա համար այդպես եմ ասում, ով կարող է զբաղվել պետության կողմից նման նախագծով, որպեսզի իրականություն դառնա։ Ես ին Facebook-յան գրառումն անելուց հետո զանգել եմ փոխնախարար Խոջոյան Արմանին, Արմանի հետ խոսացի, ասաց հրաշալի գաղափար է, եւ այս աշուն ըստ Խոջոյանի պիտի հողերի զոնավորում կատարվի, երբ հողերի զոնավորում սկսի կատարվել, արդեն հասկանանք, որ տարածաշրջան, որ պտուղ բանջարեղենը մաքսիմալ արդյունավետ ստանալը ամենացածր ինքնարժեք եւ ամենալավ որակը, ըստ այդմ այս արդյունքն էլ օգտագործելով մենք կարող ենք այդ արժեշտան ամբողջությամբ գերեզիկ։ Ես ուղղակի վախենա, որ միչև դա մենք կորցնենք այս տեղեկատվական առիթը, հիմա է պետք ինչ-որ բան անել։ Հիմա տեսեք, արդեն ծիրանը կա, մեզ պետք է արդեն լոգիստիկ կենտրոններ կամ արտահանողներին կապելը, շատ հեշտ է էկոնոմիկայի նախարարության միջոցով կարելի է արտահանողների կոնտակտները գտնել եւ նրանց առաջարկել, այդ ստիկերները շատ էժան են, էլի պատկերացրեք բանանների վրա, հա, ես հիշում եմ, խնձորների վրա, արտասամանյան, արագ մենք ստիկերավորենք, փորձենք սկզբնական շրջանում այդպես ստիկերավորած արտահանել, դա պետք է գրանցել որպես պետական ապրանքանիշ, հա, գրանցել որպես պետական ապրանքանիշ, այնպես բարձր դուրքել չի դա, ու հենց հիմիկվանից որ սկսենք, այժմ
իսկական ժամանակն է ու աշճանաբար սենց կաթիլ-կաթիլ այդ թեման զարգացնելով մենք արդյունքը կունենանք։ Շնորհակալ եմ նման առաջարկի համար, հարություն։ Ես ուրախ եմ, որ դուք արդեն ստացել եք արձագանք պետական մարմիններից, որովհետև առանց նրանց գործը գրելու հնարավոր չի լինի բերել։ Իհարկե։